Շնորհակալություն եւ ողջույն բոլորին։ Ճիշտ ասած, ես շատ կարեւոր օր եմ համարում այսօր, մի քիչ էլ հուզված եմ եւ ելույթ չեմ պատրաստել, բայց մի քանի մտքեր դրեցի, դրա համար եթե ասածս մի քիչ արևմտավ ելավ հայերեն դառնա, կասեք մի քիչ կբարձապանեմ։ Մի քանի հարցեր կուզենայի բարձրացնեի, որոն կարող էիք արդեն բոլորս միասին սկսել անդրադառնալ հենց 27 օրվանից, որտեղ շատ շտապ են, քանի որ ես հասկացա, որ այս ելույթներով եւ հեղափոխությունից հետո արդեն միայն դեկլարատիվ որոշումներ կայացնելու եւ լավ խոսքեր ասելու թարը ավարտված է, ու մենք արդեն կարանք գործի սկսենք, որբեսի կանանց իրավիճակը կդրուկ լավանա Հայաստանում։ Առաջին խնդիրը, որում կուզենայի անդրադառնայի, որում մասին պետք է բոլորովս մտածենք, բռնությունն է կանանց հանդեպ, որ արկա է, չնայած որ շատերը փորձում են ասել այդքան խնդրային չէ, բայց տարիներով կանանց կազմակերպությունները եւ կոալիցիան այդ հարցը բարձրացրել են, ու մենք չէ, դուք կամ չգիտեմ իրենք անցյալ տարի մի հատ հայտարարակ օրենք ընդունեցին ազգային ժողովում, որ սկիզբերի հարգե ընտանեկան բռնության, բայց բավարար չէր եւ հարցերը չէր լուծում։ Հիմա մենք շտապ խնդիրի առաջ ենք, ու շատ մտահոգեցուցիչ, կանայք մահանում են ընտանեկան բռնության պատճառով։ 2016-17-ին, 12-ին մահացել է իր ազուկ ընկերոջ բռնության պատճառով իր տան մեջ, ու շատ անգամ իր երեխաների աչքին առաջ, այս 2018-ին 9 կանայք էին, ու ասոնք միայն թիվեր են, որ գիտենք, շատ ավելի կարող են լինեն թիվերը, որում մասին մենք չենք տիրապետում։ Հիմա բոլորս պատասխանատու ենք ամենաշատ շտապ ձևով այս հարցը գարգավորել, շատ տարբեր ձևերով, փոխելով նախ եւ առաջ օրենքը, քրեականացնելով ընտանեկան բռնությունը, որտեղ քրեականացված չէ, անբաջելիության մթնոլորտը հանել, որովհետև թերմեր մեջ կան մարդիկ, գին տղամարդ, որ արդարացում փորձում են գտնել ընտանեկան բռնության, ու դա ընդունելի չէ, ու շատ սա վաղուց հասկսել, անընդհատ թնել մեղքը կնոջ վրա։ Ես կուզենայի հատուկ անդրադառնալ Էդգին Զորաբյանին ասածին, այդ աղջիկ ջան Ուշկիարին մի անգամ եղել է 3 տարեկան, որին մեջքը այնքան ուժեղ են կոտրել, որ իրեն շատ դժվար է հիմա վերագանքնվի, ու մենք պիտի անենք այդ ուղղելու գործընթացը։ Ինչպես ենք դա անում, շատ հեշտ ձևով, մենք շատ արագ ստեղծում ենք պայմաններ, որբեսի այդ մեր անարդարությունը, որը ստեղծել ենք արդեն թարերի վեր, որբես պատրիարխալ հասարակություն, մենք ուղենք այդ անարդարությունը, ու դա շատ տարբեր ձևերով է լինում, քոթաներով է լինում, հատուկ պայմաններ ստեղծելով, հատուկ ծրագիրներ ստեղծելով, ու դրան երբևիցե պետք չէ դիտել որպես խտրականություն, որովհետև շատ քաղաքական գործիչներ կա, որ չեն տեսնում այդ խնդիրը, ու շատ անգամ ասում են, դե խնդիր չկա, մենք բաց ենք, կանայք երբ ուզում են կարան քաղաքականություն մտնեն, ոչ մեկը չի արգելում։ Այդ դրա համար է, որ իրենք չեն տեսել, որ այդ 3 տարեկանին, այդ աղջիկ ջան Ուշկիարին ինչպես են մեջքը կոտրել։ Այդ պետք է ավելի դեսանելի դարձնենք, որպեսզի իրենք էլ հասկանան, եւ պետք է շատ մը քաղաքական գործիչների հասկացնենք, որ երբ որ ասում ենք ավելի կանայք պիտի լինեն ազգային ժողովում, կառավարությունում, դա արդեն իրավունքի մաս է կազմում, եւ ոչ մեկը չասի, նաեւ վարչապետը չասի, որ ես ուզում եմ, բայց կանայք չկան։ Այլ հարցը պիտի լինի ոչ թե որ ես ուզում եմ չկան, բայց ինչու չկան, եւ ես ինչ պիտի անեմ, եւ մենք բոլորս ինչ պիտի անենք, որ կանայք անպայման լինեն, որտեւ եթե կանայք չկան, ուրեմն ոչ մեկը պիտի չլինի այնտեղ, բոլորս ալ պիտի գնանք դուներով ու սպասենք, մինչեւ որ կանայք լինեն, ու ամենքս մեր կորձ ունենք ու մեր ներդրում ունենք, որ անպայման կանայք լինեն, ու մոդելներ կան աշխարհում, որ շատ հաջողակ են, ժամանակավոր մեթոդներ են, պայմաններ են, որովհետև եթե նորմալ process-ը սպասենք, կարող է մի 1000 թար տևի, մինչև կանայք լինեն, դրա համար մենք հիմա հադուկ միջոցներին կարևորություն պիտի տանք։ Ներգայացվածության մասին խոսացի, նաև գուզեի անդրադառնալ դրան, որ շատ անգամ, երբ որ գնոջ մասին ենք խոսում, մենք տեսնում ենք երևի մի տեսակին, հայ գին, մայր, շատ անգամ քույր,
ու վերջ։ Բայց ես ուզում եմ հիշացնեմ, որ մենք նաև միայնակ մայրերն ենք, մենք նաև երեխա գործրած բանակում մայրերն ենք, մենք նաև մայր չուզեցողներն ենք, մայր դառնալ չուզեցողներն ենք, մենք նաև դարեցներն ենք, մենք նաև տրանս կանայք ենք, նաև լեսբիան եւ բիսեքսուալ կանայք ենք, որ ուզում ենք կամ չենք ուզում երեխա որդեգրել կամ ունենալ, մենք սահմանամերձ քյուղերում ապրող կանայք ենք, աղքատներն ենք, մենք եզդի կանայք ենք, հաշվանդամություն ունեցող կանայք ենք, եւ երբ որ օրենքներն է մշակվում, մենք շատ ուշադիր պիտի լինենք դուք բոլորդ, որ մի գերբարի կանայք միայն չօգտվեն այդ օրենքներից, այսինքն այս բոլոր կանայք են, որ ձեր մտքում պիտի կան, ներառելով այս ամենը, որ ասեցի, նաև ավելացնելով դրան միավոր ապրող կանայք, սեքս աշխատող կանայք եւ շատ ուրիշներ։ Այդպիսով ուզում եմ ամփոփեմ ասելով, որ կանայք ենք հավասար իրավունքներով քաղաքացիներ, անպայման չէ, որ բոլորիս միակ նպատակը կյանքում մայր դառնալն է, շատ ուրիշ նպատակներ ունենք, եւ եթե ուզում ենք իրոք, որ Հայաստանը առաջ գնա ու ստեղծվի այդպիսի իրավիճակ, որ բոլորս ներգրաված ենք, մենք մեր օրենքների մեջ են, մեր խոսակցությունների մեջ են, եւ մեր ինչպես ենք արդահայտվում առանց անընդհատ մեղ կնորից դնելով գնոջ վրա, որտեւ եթե ուզում է ասելով ինքը գարա կամ ինքը իր վրա պիտի աշխատի միայն, իհարկե աշխատում ենք մեր վրա, բայց հասարակությունը, որ այդ անիրավությունը եւ անարդարությունը ստեղծել է, ինքը նաեւ պիտի ուղի իր սխալը եւ թնի այդպիսի պայմաններ, որ բոլորս ալ լինենք ներգրավված, որովհետեւ առանց մեզ ոչ մի դեպք չեք գնալու, առանց մեզ ոչ մի ձեր մեր երազած այդ հավասար Հայաստանը չենք կարա մենք ստեղծենք։ Շնորհակալություն։